Թուրքիայի պաշտպանական արդյունաբերության վարչության SSB-ի նկատմամբ դեռևս դեկտեմբերին սահմանված ամերիկյան պատժամիջոցները նախորդային ուժի մեջ են մտել։ Պատժամիջոցներ սահմանվել էին նաև տեղեկատվության ղեկավար Իսմայել Դեմիրի և նրա 3 ենթակաների նկատմամբ։ Պատժամիջոցների շրջանակում սառեցվել է SSB-ի հետ 10 միլիոն դոլարի վարկային պայմանագիրը։ Վերոհիշյալ 4 պաշտոնյան էլ զրկվել են Միացյալ Նահանգներ մուտք գործելու իրավունքից, իսկ նրանց ակտիվները, որոնք կհայտնաբերվեն ամերիկյան ֆոնդերում, կարգելափակվեն։ Միացյալ Նահանգների քաղաքացիներին էլ կարգելվի նրանց հետ որևէ գործարքի մեջ մտնել։ Վաշինգտոնը 2020 թվականի դեկտեմբերին պատժամիջոցներ էր սահմանել Թուրքիայի դեմ, կապված վերջինիս կողմից ռուսական S-400 զենիթահրթիռային հոբ համակարգերի ձեռքբերման հետ։ Միացյալ Նահանգներ Թուրքիա շարունակաբար սրացող հարաբերություններին զուգահեռ լարվում են նաև Թուրքիա-Եվրոպական միություն հարաբերությունները, այստեղ էլ պատճառը Հունաստանն է։ Պաշտոնական Բրյուսելը արդեն հայտարարել է, որ Թուրքիան ընդառաջ կգնա միայն մեկ պայմանով, եթե այդ երկիրը փոխի իր սադրիչ քաղաքականությունը Հունաստանի հարցում։ Եթե Թուրքիան կառուցողական դիրքորոշում չորթեգրի, վերադառնալով միակողմանի գործողություններին կամ սադրանքներին, մասնավորապես միջերկրական ծովի արևելյան հատվածում, ապա մենք անկասկած կսառեցնենք գործակցությունը։ Չնայած սպառնալիքներին և պատժամիջոցներին, պաշտոնական Անկարան մտադիր չէ հետ քայլ անելու։ Ավելին, Թուրքիան Եվրամիությանը պարբերաբար սպառնում է 4 միլիոն սիրացի փախստականներով և բացահայտ քամահրանք դրսևորում Եվրոպական Միության բարձրաստիճան պաշտոնյաների նկատմամբ։ Նախորդին Անկարայում տեղի ունեցած Էրդողանի և Եվրոխորհրդի նախագահ Շառլ Միշելի հանդիպմանը աթոռ չի տրամադրվել հանդիպմանը ներկա Եվրահանձնաժողովի ղեկավար Ուրսուլա Լայենին։ Արարողակարգի բացահայտ խախտման արդյունքում էլ Լայենը ստիպված է եղել նստել բազմոցին։ Եվրահանձնաժողովի ղեկավարն արդեն հանձնարարել է իր թիմին անհրաժեշտ միջոցներ ձեռնարկել ապագայում նման տհաճությունից խուսափելու համար։